Գործող կուսակցությունները սպառել են իրենց նորերն էլ բեկում մտցնել արդեն իսկ արմատացած քաղաքական գործընթացներում ըստ էության չեն խոստանում։ Քաղաքագետների կարծիքն է ընդդիմադիր դաշտի վերաձևավորումների մասին։ Եղած կուսակցությունները վարկաբեկված են եւ իրենց գլխավոր միսիան չեն կարող կատարել, այսինքն մարդկանց վերել ընտրատեղամասեր միտեղ, որտեղ բոլորը գիտեն իրական ընտրություններ չկա։ Եվ դրա համար պետք են նոր կուսակցություններ, որոնք մարդկանց համոզեն գան ընտրատեղամասը եւ իշխանության վերարտադրությունը լեգիտիմացնեն։ Բարդավաճ Հայաստանի ջախջախումից հետո Հայաստանի քաղաքական դաշտը ամայացավ։ Եվ այս առումով իհարկե առաջացած լուրջ վակուում կա, որը որ այսպես թե այնպես, ուզի թե չուզի, ուրեմն ինքը ստեղծում է պահանջ, որ նոր կուսակցությունները լսեն այդ ԲՀԿ նախկին մամլոխոսնակ Տիգրան Ուրիխանյանը հիմնադրել է Ալյանս կուսակցությունը։ Առաջիկայում էլ սպասվում է հակ խմբակցության պատգամավոր Նիկոլ Փաշինյանի նախաձեռնած քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադիր համագումարը։ Եղած եւ նոր կուսակցությունների միջև քաղաքագետների հավաստմամբ միակ տարբերությունը արտաքին քաղաքական ուղեգծի մեջ կարող է լինել։ Կուսակցությունները կխոստանան փոփոխություններ, թե չեն խոստանա փոփոխություններ, դա բացարձակապես որևէ նշանակություն չունի։ Նոր ստեղծվող ակցիոնները կարծես թե բոլորն էլ ռուսամետ են կամ հայտարարում են այն մասին, որ իրենք ոչ Ռուսաստան, ոչ Արևմուտք այս ծիրի մեջ են, ինչը մի քիչ ավելի ճարպիկ ձևակերպում է Ռուսաստանա միտության։ Հայաստանում կա արդյոք նոր կուսակցությունների պահանջարկ։ Այս մի փոքր երկրում ենք եւ այդքան շատ կուսակցություն անիմաստ է։ Որ աշխատեն, ինչա վնաս, որ ամենքը ճիշտ աշխատեն, երկրի համար վնաս չի։ Առած այդ էլ շատ կան, ոչ մի փոփոխություն չենք նկատում։ Այո, ծերին դա փոփոխություն է պետք, բոլոր այդ կուսակցությունները պարլամենտի բոլորը պետք է գնան, լքեն քաղաքական դաշտը, ինչքան շուտ այդքան լավ։ Հավաստում կուսակցությունը բացում։ Այդպես շատացնելով ինչ պիտի, ինչ արդյունքի հասնեն։ Ամեն մեկը իր խոսքն է ասում, երբեք մի մտքի չեն գալիս։ Ինչ կուսակցություն էլ առաջանա, հաստատ ոչ մեկ էլ հասարակության հույսերը չեն արդարացնի ու ինչ որ փոփոխություն չեն մտցնի։ Ընդդիմադիր դաշտում թարմություն եւ հասարակության սոցիալ-տնտեսական իրավիճակի բարելավում նոր կուսակցությունների ի հայտ գալով քաղաքագետները չեն ակնկալում։ Ավելին, սահմանադրական բարեփոխումների ֆոնին սա համարում են ինքնանպատակ։